Վարելյուս հայր գիտի քաղաքացիներ, ինչպես մենք պայմանավորվել էինք, գիշերը մեր քաղաքացիների հետ անցկացրեցին ֆրանսիական հրապարակում, իսկ հիմա սկսում ենք բողոքի անազատության ակցիաները։ Այս պահին արդեն մոտ 10 փողոց փակված է մեր քաղաքացիների կողմից, շարունակվում են լայնվել փողոցների շրջափակումը փոքր կենտրոնում ու դրանից դուրս։ Այսօր մենք մայրաքաղաքի տարբեր հատվածներում շրջափակելու ենք փողոցները, դադարեցնելու ենք երթևեկությունը։ Մեր հայրենակիցներին կոչ եմ անում բոլորին միանալ, դուրս գալ փողոց, դուրս եկեք փողոց, որպեսզի հեռացնենք այս իշխանությանը, դուրս եկեք փողոց, որպեսզի մենք հնարավորություն ունենանք շտկենք մեր մեջքը։ Դուք արդեն գիտեք ինչին համար է անհրաժեշտ փողոց դուրս գալը, այս պայքարը։ Կոչ եմ անում օրվա ընթացքում մեր քաղաքացիներին, յուրաքանչյուրը իր ձևով դրսևորի իր բողոքի ակցիան։ Միացեք այս պահին արդեն փողոցում գտնվող տարբեր խմբերի, մեր քաղաքացիների, ովքեր ինքնակազմակերպել դուրս են եկել փողոց։ Միացեք, եթե չէ, ինքներդ նախաձեռնեք ձեր բողոքի ակցիան։ 5 հոգով, 10 հոգով միացեք իրար, դուրս եկեք փողոց, ինչ-որ մի փողոց շրջափակեք, ասացեք երթևեկությունը, կատվածահար արեք, որովհետև այս պահին մեր բոլորից դա է պահանջվում։ Նաև արդեն հրապարակում ունենք հավաքված բավական մեծ թվով քաղաքացիներ, խնդրեմ, իսկ Երևանի տարբեր հատվածներում տեղի են ունենում փողոցների շրջափակում և բողոքի տարբեր անազատության ակցիաներ։ Հարելյանի հայրենակիցներ, նորից եմ խնդրում, կոչ եմ անում, դուրս եկեք փողոց, դուրս եկեք, միացեք, տեսեք որտեղ եթերով գնում են արդեն, մոտ 14 փողոց այս պահի դրությամբ փակ է, դուրս եկեք, միացեք ձեր հայրենակիցները, լավ մնացեք, ընթացքում անընդհատ կապի մեջ կլինենք և ես կտեղեկացնեմ ինչ է կատարվում մայրաքաղաքում։